Այս վիդեոդասի ընթացքում կսովորենք արխիվների հետ աշխատել։ Երբ է մեզ պետք գալիս արխիվների հետ աշխատել, սովորաբար, երբ որ մենք ցանկանում ենք ինչ-որ մեկին մի քանի ֆայլ ուղարկել, մենք այդ բոլոր ֆայլերը, եթե փորձենք հատ-հատ ուղարկել, դա կստեղծի որոշակի անհարմարություն։ Միգուցե ֆայլերի քանակը շատ լինի, օրինակ, եւ մեզ հարկավոր է լինում շատ ժամանակ ֆայլերը խմբավորել արխիվի տեսքով եւ այդ արխիվը ուղարկել։ Բացի դրանից արխիվը նաեւ սեղմ մե ֆայլերի ծավալը եւ ավելի քիչ հիշողություն է զբաղեցնում։ Ենթադրենք այս 3 ֆայլը ես ցանկանում եմ ինչ-որ մեկին ուղարկել։ Դրա համար ինձ հարկավոր է ծրագիր, որի միջոցով ես կկարողանամ արխիվացնել այս ֆայլերը, մեկ ֆայլի տեսքով ստանալ եւ դա ուղարկել։ Իրականում այդպիսի ծրագրեր շատ կան։ Օրինակ 7 zip ծրագիրը բավականին թեթև է աշխատում։ Պարզապես կարող են Google-ում փնտրել 7 zip, տեղափոխվել 7zip.org, հա, կայքի հասցեն եւ այստեղից ներբռնենք մեր Windows օպերացիոն համակարգի ճարտարապետությանը համապատասխան, իմ դեպքում 64 bit օպերացիոն համակարգն է։ Ես սա եմ ներբեռնում, միանգամից կլիկ եմ անում այստեղ, որպեսզի ծրագիրը տեղադրվի։ Ցանկացած ծրագիր տեղադրելու ժամանակ պետք է լինում նշել ուղղությունը, թե որտեղ պետք է տեղադրվի ծրագիրը, եւ միգուցե պետք լինի նշել որոշ կարգավորներ։ Այս դեպքում այդ կարգավորներն էլ պետք չկա նշել, միայն ուղություններ պահանջվում։ Այժմ տեղափոխվենք մեր այս folder, այս 3 ֆայլերը նշենք, սեղմենք աջ կլիկ, այստեղ մենյում հայտնվեց 7 zip-ը։ Պահում ենք վրան, այս մյուս մենյուից ընտրում ենք add to archive, և այստեղից կարող ենք նշել օրինակ zip։ Zip-ը universal է, նույնիսկ Windows օպերացիոն համակարգի File Explorer-ը, այն ծրագիրը, որով այս folder-ն ենք բացել, zip ֆորմատի արխիվները կարողանում է բացել։ Արխիվների ֆորմատներ իրականում էլի կան, 7 zip ծրագիրը գրեթե բոլոր տեսակի արխիվների ֆորմատները կարողանում է կարդալ և ցանկացած արխիվ կարող ենք բացել։ Այժմ այստեղից թողնում եմ zip-ը և սեղմում եմ OK։ Մեր այս 3 ֆայլերը տեղափոխվում են արխիվ և հայտնվում է այս նույն folder-ում, որտեղ որ նշել ենք zip ֆորմատով։ Եթե երկու անգամ կլիկ անենք, այն կբացվի անմիջապես explorer-ի միջոցով։ Մեզանից այժմ պահանջվում է միայն այս ֆայլը ուղարկել, նրան ում ցանկանում ենք։ Այնուհետև ում որ ուղարկել ենք, նա կարող է download անել իր համակարգչի մեջ այս արխիվը, այս ֆայլերը արխիվից դուրս բերել և արդեն աշխատել այդ ֆայլերի հետ։ Սա էլ ինչ վերաբերվում է արխիվների հետ աշխատանքին։ Սա ջնջենք, այժմ փորձենք դուրս բերել, որպեսզի այս process-ն էլ fix-վի։ Նշում ենք ֆայլերը եւ տեղափոխում ենք այնտեղ, որտեղ ցանկանում ենք։ Ես այժմ տեղափոխեցի այս նույն folder-ը եւ ֆայլերը վերցնելուց հետո կարող ենք արխիվը արդեն ջնջել։ Հա, այսպիսի հեշտ եղանակով կարող ենք աշխատել նաեւ արխիվների հետ, որը շատ հաճախ է պետք գալիս։ Այստեղ այսքանը, կհանդիպենք իմ մյուս վիդեոդասերում։